Վերջին շրջանում երգչուհի Հասմիկ Կարապետյանը ակտիվացել է։ Նա հաճախ է ելույթներով հանդես գալիս, ինչպես նաև փորձում ակտիվ պահել համացանցային իր էջերը։ Օրերս նա լուսանկարեր հրապարակել, որոնցում ներկայացել է իրեն ոչ հատուկ դիմահարդարմամբ։ Հավելենք, որ հատկապես Հայկոյի մահից հետո երգչուհին հաճախ են հրավիրում հարցազրույցների, թեպետ նա հրաժարվում է խոսել նրա մասին։ Հասմիկը միայն մեկ անգամ է անդրադարձել Հայկոյի մահվանը, նշելով, որ ինքը և ամուսինը ներկա են եղել Հայկոյի հոգեհանգստին։ Նա այդ ձևով փորձել է վերջ դնել այն խոսակցություններին, որոնց համաձայն ինքը չէր գնացել վերջինիս հրաժեշտին։ Հավելենք, որ վերջերս Հասմիկ Կարապետյանը լուկընթվեց հաղորդման շրջանակներում հյուրընկալվել էր։ Երգչուհուն հարց էր հնչել, թե նա ինչպես էր տարիներ առաջ համաձայնվել կիսամերկ լուսանկարվել աֆիշա ամսագրի համար։ Նշենք, որ լուսանկարներում Հասմիկն ամբողջությամբ մերկ էր, սակայն պատված էր վարդի թերթիկներով։ Երգչուհին պատասխանել է, որ իր անձնական կյանքի առաջին հիասթափություններ եղել, որից հետո որոշել էր, որ պետք է նման քայլի գնա։ Ըստ Հասմիկին, նախ թույլատվություն էր խնդրել հայրիկից, ով դեմ չէր եղել։ Հասմիկի խոսքով նկարահանման տաղավարում խնդրել էր, որ իր հետ կին լուսանկարիչ աշխատի, չնայած դրան շատ էր ամաչել, նույնիսկ պարկած դիրքից չէր կարողացել շարժվել։ Դա անելու համար նրան իր քույրն է օգնել մերսելով մարմինը, քանի որ այն թմրել էր լարվածությունից։ Երգչուհին նաև խոստովանել է, որ թեպետ եղել է շրջան, երբ փոշմանել էր այդ որոշման համար, սակայն կիսամերկ լուսանկարվելը նաև օգնել էր նրան սիրելու ինքն իրեն և իր մարմինը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։